Արմեն Արմենիա TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Արմենակ Աբրահամյանին։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հանդիպման հրավերն ընդունելու համար։ Բարև, ես ալ մեծ պատիվ է նորեն ձեզ հետ լալու։ Պարոն Աբրահամյան, օրեր առաջ տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի եւ Վլադիմիր Պուտինի հանդիպումը, որտեղ Ռուսաստանի նախագահը բաց մեսեջ ուղեց Հայաստանին, ասելով, որ հնարավոր է ցավոտ լուծումներ լինեն։ Ըստ ձեզ, ինչ է սպասվում Հայաստանին եւ Արցախին, հնարավոր է Ռուսաստանի Դաշնությունը սխալ հաշվարկներ կատարած լինի իր քայլերում։ Ինչ որ հայտարարեց պարոն Պուտինը ուղված էր պարոն Փաշինյանի համար կամ ընդհանրապես Հայաստանի համար։ Այս դեպքում Փաշինյանին։ Նայեցեք, ինչ որ ուղագի գաբունի պարոն Փաշինյանին, ես չեմ ուզերամիջապես մեկնաբանել, որովհետև սա ներքին Հայաստանի Հանրապետության և անձնական հարցերն են։ Ես պատրաստ եմ անշուշտ պատասխանելու, եթե կապված է Հայաստանին հետ։ Իսկ հնարավոր է, որ այդ հայտարարությունը ինչ-որ վտանգ սպառնա Հայաստանի կամ Արցախի անվտանգության համար։ Նայեցեք, մենք գրնանք ադբես մեր գոմեն, ձեր գոմեն առաջարկությունները ներ, որ ադբես գրնանք մեկնաբանել կամ չէ, բայց հիմնական մենք դեյակ չենք ինչ կատարվեցավ և ինչպես կատարվեցավ հանդիպումի ժամանակ, սա առաջին։ Երկրորդ, եթե ուղված է ինչ-որ պարոն Պուտինը սավ, եթե ուղված է մինակ և մինակ պարոն Փաշինյանի համար, կնշանակե, որ մենք համը չունինք ավելացնելու այստեղ։ Հայաստանի հետ կապված, եթե որևէ առաջարկ ներկային կամ արձագանքներ կային, կգնայինք մենք մեկնաբանել կամ նույնիսկ մեր դիրքերը ներկայացնել։ Ինչ որ կապված է Արցախին հետ, արդեն հստակ է, որ ընդհանուր վիճակը և ընդհանուր Արցախի հարցը փակված չի։ Եթե լավ գնայիք ինչ կկատարվի կամ գետևեք ինչ կկատարվի, նույնիսկ խոսակցությունները նորեն գան սեղանի շուրջ, որ կխոսինք Արցախի գարկավիճակի մասին։ Եվ կարևոր կգտնեմ այս անգամ այդ հարցով նոր հանդիպումը, որ եղել է պարոն Արայիկ Արությունյանին և պարոն Փաշինյանին հետ։ Նույնիսկ Արցախի գարկավիճակին հետ կապված նորեն գսեմ, Արցախի գարկավիճակը հստակ է Արմենիան Հայաստանի համար, այսինքն Արցախը Հայաստան պետության մաս կկազմի 1920-ին։ Նորեն կկրկնեմ, որ Արմենիան Հայաստանի համար սովյետ օրենսդրությունը ուժ չունի, որովհետև առաջին սովյետ գոյություն չունի, երկրորդ գա միջազգային իրավունքներ կապված ընդհանուր Հայաստան պետության ճանաչում Արմենիան Հայաստանից սկսյալ, նորեն կնշեմ այստեղ, որովհետև առաջին մեր տարածաշրջանի առաջին պետականությունը ճանաչվեց Թաշկա Հայաստանի հայության ինքնավորոշման և մինչև անկախության հետ կապված։ Այսինքն անշուշտ շատ են և նորեն հստակ է, որ կուզեն խեղաթուրել իրականությունը, մեր պետական իրականությունը, շատ են, որ չեն ուզում հաշվել, որ առաջին պետությունը, որ ճանաչումը ստացավ Արմենիան Հայաստանն է 1917-ի դեկտեմբերի 29-ը ռուսական դեկրետով, Ռուսաստանի կոմեն, որ այսօր Ռուսաստանը շարունակական պետությունն է ցարի Ռուսաստանի կամ բոլշևիկի Ռուսաստանի։ Այսինքն գրնանք մեր պատմությունը խեղաթուրել, գրնանք առանձնացնել կամ որևէ ձևով, ինչպես որ գան այստեղ փորձագետները, որ գուզեն վարսով տալ Արմենիան Հայաստանը, այդպես բաներ կան, ասենք դե գրնանք ամեն ինչ խեղաթուրել, բայց առաջին ոչ մի լիազորություններ չունեն Արմենիան Հայաստանի կողմեն այդ քաղաքական ուժերը, և երկրորդը գերձավորությունն է և գերձությունն է մեր իսկական պատմությունից և
մեր իրավանական պատետից, քաղաքական իրավանական պատետից։ Գտնանք շոնագեր Գերզով երտարածպես, նորեն գսեմ Արցախը երբեք Ադրբեջանի մաս չի կազմեր եւ մենք պետք է աշխատենք մեր ամբողջական Հայաստանի իրավունքները պաշտպանելու։ Ներալյալ Արցախը 100 տարի շարունակ Հայաստանի քաղաքական ուժերը չեն խոսում Միացյալ Հայաստանից։ Իսկ այսօր ամեն քայլափոխի Facebook-ում կամ սոցիալական այլ ցանցերում տեսնում ենք Միացյալ Հայաստանի մասին ստատուսներ, դրա մասին անընդհատ քննարկումներ, ըստ ձեզ ի՞նչն է պատճառը։ Որովհետև իսկական ուրիշ լուծում չի գա իրավանական դեսանդինել։ Իրավանական պատետը ստակ է, դա մեկ է Հայաստան, որ հիմնավորվել է սկիզբենի վեր Արևմտյան Հայաստանի տարածքում, վերջը, եթե օրինակ կվերցնեք Ուիլսոնի իրավարար վճռի կարտեսը, ոչ մեկ անգամ երևանյան անհրաժեշտության մասին խոսքը չի գա, չեք գտնելու այդպես բան, ըստակ են այդ նահանգները, որ կգտնվին Արևմտյան Հայաստանի մեջ, ասենք թե Բիթլիսի մասին է խոսքը, Տրևիզոնդի մասին է խոսքը, Վանի եւ Էրզրումի, եւ մենք կխոսենք հետո ուրիշ ադմինիստրատիվ շրջաններ, որ գմիանան այդ Արևմտյան Հայաստանի տարածքին։ Այդ է իրականություն, այդ իրականությունը ուժեր կան, քաղաքական ուժեր կան, որ կուզեն գիազել, նորեն գսեն, չի ստացվելու։ Այդ ուրիշ ադմինիստրատիվ շրջանները մեջ կա Արցախը եւ կա Երևանյան Հանրապետությունը, ներալյալ Զանգեզուր եւ Նախիջևան, որ կմիանան Արևմտյան Հայաստանին հետ։ Անշուշտ ես կգնամ հասկանամ, որ որպեսի ոյևէ ձևով լավ առավելությունները պաշտպանեն Թուրքիո հետ, առանձին կթողնեն Արևմտյան Հայաստանի հարցը եւ այդպեսով կփորձեն փակել, ուղղելով իբր թե մեր պահանջները թեպի ցեղասպանության ճանաչում։ Մենք արդեն հասկացանք, ասենք թե արդեն հստակ է, ամբողջ հայության համար հստակ է, որ մասնավորապես ցեղասպանության ճանաչումի ճանապարհով ներկայացնեցին մեր պահանջները, ոչ տարածքային, ոչ մեր իրավունքներուն հետ կապված, որպեսի ոյևէ ձևով Թուրքիո հետ հարաբերությունները կարգավորեն։ Ամբողջ հայությունը արս, նորեն կկրկնեն, արդեն ասկացավ սա, անոնք որ կշարունակեն, օրինակ Եվրոպայում կամ ոյևէ դեղում կշարունակեն այդ տեսակ քաղաքականություն, այությունը արդեն դատավոր է եւ ամիջավես կգնա դեսնալ, ինչու համար այդպես մահանջները կներկայացնեն մինակ եւ մինակ ցեղասպանության ճանաչումին հետ կապված միջազգային օրեն, եթե կվերցնենք արդեն Եվրոպարլամանտի ճանաչումը 1987-ին, ստակ կրված է, որ իբրտե ասեմ Եվրոպարլամանտը կճանաչնա հայերի դեմ կատարված ցեղասպանություն, բայց հայերը արդեն ոյևէ պահանջներ չունի ներկայացնելու այսօրվան Թուրքիո դիմաց։ Սա գերզն է մասնավորապես, որպեսի հայությունը իրեն քաղաքական իրավաբանական պատետը չի կրնա առաջնանի, ինչպես որ պետք է։ Այդ թատրոնը, այդ ընդհանուր թատրոնը վերջացած է։ Այսօր Արցախյան երկրորդ պատերազմը ապացուցեց, ինչ կկատարվի իրականության, ով է իսկական Հայաստանի պետության դիգունք գայնողը եւ ինչու համար այսօր պետք է անպայման ընդհանուր մեր իրավունքները պաշտպանենք։ Եթե այդ ընդհանուր իրավունքները չենք պաշտպանել, անմիջապես վտանգի տակ դնենք այսօրվան այդպես գոչված Հայաստանի անհրաժեշտություն։ Հայաստանի անհրաժեշտությունը, որը այսօր կներկայացնի ոյևէ չափով մեր պետականությունը, ընդհանրապես ինքը չի կրնա առանց Արևմտյան Հայաստանը եւ առանց Արցախը ապակա ունենա։ Սա ըստ էության։
Sente inchka vorbesi habaka unena petke amichabes Turkiyo het yev Azerbaijani net shtkel araberutyunere sente shtkel araberutyunere ov edem Armenianastan demchi bats petke arach bolor antsakorzutyunere vor kadarvetsin hayutyan ante adbetutyunere antsakoz betutyunere patasxan dan Եթե հիմա ինչպես չեմ լավ չեմ պատկերացնել այս ական տեսակ քաղաքականություն, որ մենք ամիջավես մեր ընկերական եւ բարեկամական արաբերությունները զորացնենք այդ պետություններուն հետ, որ գոտորեցին մեզ։ Ճիշտ է, որ Երևանյան անհրաժեշտության ժամանակ 1918-ից մայիս 30-ը, երբ Բաթումի պայմանագիրը պատրաստեցիք Թուրքիո հետ եւ ստորագրեցիք Թուրքիո հետ, ճիշտ է, որ ստերի քաղաքական ուժերը ստորագրեցին Թուրքիո հետ, ճիշտ է, որ նշված է ընկերական եւ բարեկամական պայմանագիրը մնա Ադ ընկերական եւ բարեկամական պայմանագիրը ստորագրեցին այստեղի քաղաքական ուժերը ցեղասպանության հետո։ Նորամալ շատ դակրկիր է, ասենք դա դակրկիր գերզավորություն է անշուշտ, բայց միտեսեք քաղաքականության մեջ ամեն ինչ կգտնվի, բայց նույն ուժերը, որ ադպես բարեկամական եւ ընկերական պայմանագիր կնքեցին Թուրքիո հետ 1918-ը, Անոնք են, որ գործեն ոյևեցևով ցեղասպանության միջազգային ճանաչումի վրա աշխատելու եւ տարբեր ձեւով, եթե մենք ինչ կուզեինք, կուզեինք, որ ցեղասպանության միջազգային ճանաչման հետ կապված կոնե պետությունները մեկ հատ բանացեր ստանան հայության կողմեն եւ այդ բանացերի վրա ամեն պետությունները ճանաչեն նույն ձևով, ինչ որ կատարվեցավ մեր ժողովրդի անդեմ եւ մեր պետության անդեմ Արմենիան Հայաստանի մասին է խոսքը։ Բայց այդպես քիչ մը ասենք թե անգազմակերպված ձևով ոյևէ բանացև մեր գոմեն չի ներկայացվեց պետություներուն, այդոր համար ունինք տարբեր տեսակ ճանաչումներ, տարբեր մակարդակով և տարբեր արժեքներով։ Օրինակ, եթե գվերցնենք Բոլիվիայի գոմեն, հայերու դեմ կատարված ցեղասպանության ճանաչման շատ դակրքիր է, որովհետև Բոլիվիան ամիջապես կանդրադառնա Արմենիան Հայաստանի հայության իրավունքները, որ այդ ցեղասպանության պատճառով չի կարողանա իրականացնել։ Գան պետությունները, որ շատ ասենք թե մաքուր և շատ որակով ճանաչեցին ինչ կատարվեցավ մեր ժողովրդին, գա պետությունները, որ ընդդիմ այդպես կոչված բանացեով, ինչպես որ կրված է Ֆրանսիայի համար, օրինակ, Ֆրանսիայի գճանչնա հայկական ցեղասպանություն, այդ ցեղասպանությունը, որ թուրքական է, որ կատարվեցավ 1915-ին, այսինքն մինակ 1915-ը։ Շուշտ հայությունը շատ ուրախացավ ախտանագի պես եւ այլն, բայց իսկական ախտանագը գիտեք երբն է։ Երբ իսկական ախտանագը անժամանակն է, որ քո իրավունքներու մի մասը արդեն ստացել ես, ասենք թե տարածքային իմաստով, ադուցումի իմաստով եւ այլն։ Այդ է իսկական ախտանագը, ասենք թե ազնել մեր պետության ամենեն մեծ մասերը, հետո ես էր, որ մենք արդեն ախտանակ ստացանք, որովհետև ոյևէ պետություն մը ճանչցավ իբր թե բացակիցների մեջ հայկական ցեղասպանություն, որ այդ ցեղասպանությունը, որ թուրքական է, գներեք, գերեվա, որ հայության մեջ բան մտա, որ թերս է, կամ շնորհքով չի բացատրեցինք մինչև հիմա գույմը,
մեր աշխատանքն է Արևմտյան Հայաստանի կողմեն, մեր աշխատանքն է ճիշտ ձևով բացատրելու, որ գա երբ գա ժողովուրդ, երբ գա ազգը, գա ազգի իրավունքներ։ Իմի, եթե գտեսնակ շատ ամանքները կներկայացնեն մեզի որպես փոքրամասնություն, կներկայացնեն մեզի որպես, ասեթե ամանքային կարգավիճակներ, կներեք հայությունը, հայ ազգը ազգ է։ Հիմա գրնա բադայեր, որ այդ անձերը կամ այդ քաղաքական ուժերը չեն իրենց համար հայ ազգի անդամ չեն զգում։ Գրնա բադայեր, և գրնա բադայեր, որ անոնք, որ չեն զգում իրենց որպես հայ ազգի անդամ, անոնք իրենց համար գուզեն շատ նեղ շրջապատում պաշտպանեն իրենց ամանքի կամ իրենց խումբի կամ իրենց միության ասենք պահանջները։ Մենք կարողանանք հարգել սա, բայց որ այդ միության պահանջները, որ անոնք ուզեն պաշտպանել կամ ներկայացնել հայ ազգի ամբողջականության դիմաց, արդար չի, դես չի, մեր հայ ազգը բնիկ ազգ է, ինքը շատ խոր պատմություն ունի, և այդ պատմությունը ունի ոչ միայն Հայաստանի տարածքի վրա, այդ պատմությունը ունի աշխարհի վրա։ Դա պետք է նշենք։ Այդ որ համար գրնանք ասել մեր ժողովրդին, մեր ազգին, ինչ որ եթե ճիշտ ձևով չեք պաշտպանել մեր իրավունքները, մենք ամիջապես վնասներ կստանանք։ Օրինակ դամ ձեզի, երբ ամբողջությունը սկսել է պաշտպանել Արցախի ճանաչումը կամ անկախությունը, ամբողջությունը աստատել է, որ նախ Ադրբեջանի մաս կգազմի, և գուզե Ադրբեջանին անկախանալ։ Նայեցեք, այդպես քաղաքականություն անմտածված կամ մտածված է կնշանակե, որ մասնավորապես գուզեն այդ թուրքական ուժերը գուզեն տանել հայության փագուղի ճանապարհի վրա, որպեսզի Արցախի հարցը լուծվի իրավանական տեսանկյունից, կամ շատ միամիտ ձևով այդպես հայտարարություններ կնեն առանց աշվի առնելով 1920-ի օրենսդրությունը, ասենք թե Արցախը Հայաստան բնության մաս կդառնի։ Այդ որ համար այդ քարտեզները, որ կդարձեն, այսօր կարևոր են ընդհանուր, ինչպես որ կսեք, միացյալ Հայաստան, իրականության Հայաստան, որովհետև Հայաստան մեկն է, ինքը իրականության մեկն է։ Այդ համար, երբ կխոսենք Հայաստանի Հանրապետության Սովետ Հայաստանի մասին, այստեղ կսխալվենք, այդ համար անմիջապես պետք է միացյալ Հայաստանի մասին խոսենք, որպեսի չմոռանանք մնացած դարաստները, այս իրականության այդպես չի, իրականության Հայաստանը մեկն է, և մեկը պիտի մնա, անշուշտ ինչպես պիտի մնա, կապված մեր ամեն օրվա իրական քաղաքականության։ Իրական քաղաքականությունը կփոխվի ինչպես, եթե հայությունը իրեն իրավունքները կպաշտպանի, կամ եթե հայությունը իրեն իրավունքները չի պաշտպանի։ Եթե հայությունը իրեն իրավունքները չի պաշտպանի, իրական քաղաքականությունը կփոխվի դեպի թուրքական քաղաքականություն։ Եթե հայությունը իրեն իրավունքները կպաշտպանի, իրական քաղաքականությունը կփոխվի դեպի հայության իրավունքները։ Այդ որ համար շատ զգուշ լինենք, ամեն օր աշխարհը մեզի կգարտա, ամեն օր բոլոր ազգերը մեզի կհետևեն, գուզեն ասկնալ հայերը ինչ գուզեն, մենք ինչ ունինք այդ աշխարհին ներկայացնելու։ Եթե մենք մեր մեջ, եթե այդ ամանքները կամ այդ քաղաքական ուժերը
գաշխադին մեզի կանդելու, բաժնվելու, անշուշտ պետք է միացյալ լա Հայաստանը անժամանակ, որովհետև գան ուժեր, որ գպործե մեզի բաժնվել, բաժանել, բայց եթե միացված է ամբողջ հայությունը, մեր պետականությունը պաշտպանելու համար, հիմնավորված Արևմտյան Հայաստանի նորենգը կրկնել, անժամանակ, անշուշտ աշխարհը ուրիշ ձևով գնային մեզի. Մի մոռանաք, որ 5-6 պետությունները միացել են Արցախի ժողովուրդը գոտորելու համար. Մի մոռանաք սա. Կնշանակ է, որ գամ ատկան բաղցան մեզ մե, որը ստիպված էին ատկան ուժ ավակել մեզի գոտորելու, գամ կնշանակ է, որ իսկապես գզգան մեր մեջ այդպես մակարդակի թիմադրություն, որ ուրիշ ճանապարհ չունեին. Երբ կխոսինք, ասենք, թե Ռուսաստանին հետ մեր հարաբերությունները, նորեն կկրկնեմ, Ռուսաստանը առաջին պետությունն է, որ ճանցավ Արևմտյան Հայաստանը. Այդոր համար մենք թիմում ենք և շատ անգամ նամակները կխրգենք Արտաքին գործոստ նախարարության և նախագահին Ռուսաստանի, որպեսզի իշեն և օրագարկին մեջ տնեն ինչ որ պաշտոնապես Ռուսաստանը ստորագրել է 1917-ին։ Այդ է ամենեն կարևորը։ Այդոր համար, այո, գա երկու մակարդակի դժվարություն է։ Գա անձնական, եթե օրինակ բարոն Պուտինը նշեց բարոն Փաշինյանի, որ պիտի դժվարությունները ունենաս, գա պետական դժվարությունը։ Մեկը մյուսին ես անմիջապես չեմ միավորելու։ Պետական դժվարությունները միշտ եղել են, մենք չսպասեցինք Արցախյան պատերազմները, այդ պետական դժվարությունները ունենալու։ Նորեն գսեմ, ամեն աշխատանքները կատարվեցան, որպեսզի հայությունը մոռանա Արևմտյան Հայաստանը։ Աշխարհակաղաքական մեծ փոփոխություններ են տեղի ունենում հենց մեր տարածաշրջանում։ Հյուսիս հարավ առանցքների բախումը տեղի ունենում այստեղ և կիզակետը լինում է Սյունիքը, որը որ Միացյալ Հայաստանի անկախտելի մասն է և նաև Հայաստանի ողնաշարը։ Նույնքան կարևոր է նաև Ջավախքը, որտեղ լիակատար խրախուսվում է հայկական տարը, ինչպես արևելյան, այնպես էլ արևմտյան Հայաստանի կողմից։ Արդյոք խրախուսվում են ներդրումները Ջավախքում և ինչպես անել, որպեսզի Ջավախցին մնա Ջավախքում և զարգացնի այն։ Առաջին գարզիկով ամբողջությունը գիտի, որ Ջավախքում երկու մակարդակի հայություն կբնակվեն, այդ հայերը, որ Շուտվանից և Շատոնց և սկիզբենի վեր Ջավախք կբնակեին, և այդ հայերը, որ Էրզրում են կամ Մուշեն եկան, Ջավախք բնակվելու։ Երկու ժողովուրդները բնիկ են, ասենք մենք Էրզրումի մեկ սարից տեղափոխեցինք մյուս սարը մեր հայկական լեռնաշխարհում, այդպես չի, որ մենք չենք կարող իրականության հետ որտելանք մեր հայկական լեռնաշխարհում, և մենք իրավունք ունենք տեղափոխելու ուր գուզենք հայկական լեռնաշխարհի մեջ, և սա իրականության իմացեք, որ ընդունված է ՄԱԿ-ի կողմեն այդ իրավունքները, ասենք թե բնիկ ժողովուրդի, բնիկ ազգի համար իր բնորանի մեջ ինքը որտեղ ուզե կռնա շարժվի, սահմանները լինեն կամ չլինեն, ասենք թե եթե ես որպես Արձորումի հայ ուզեմ էր տամ Ջավախք առանց պասպորտ, իմ իրավունքն է, այո, իմ իրավունքն է, օրինակ եթե ուզեմ էր տամ Երևանին մինչև Ախալքարակ առանց պասպորտ, իմ իրավունքն է, հիմա ոյև էչ սևով հայերը գհարգեն կա տարբեր սահմաներ, կա ոստիկանության և այլն, մեր հայերը գհարգեն այդպես բան, առանց ասկնալ, որ սա արհեստական ստեղծված է, և բնիկ հայը ինքը իրավունք ունի մեկ կետից մյուս կետը բտտել,
շարժվել իր ուզածի վես, իր աշխարհն է։ Եվ մագի գոմեն ընդունված է եւ ճանաչված է։ Եթե կուզեմ ես բավամիսոր մտնեմ ճավախ առանց ազնագիր, իմ իրավունքը սա։ Սա առաջ, որովհետեւ այդ աշխարհը գոյություն ուներ, մինչև որ ստեղծեցին այդ սահմանները։ Այդ աշխարհը մերն էր, մենք ապրեինք այստեղ, կերտայինք դիմացի աղբյուրի ջուր խմելու, մյուս կողմեն անտարի մեջ կմնայինք, ամբորսի կերտայինք, մեր աշխարհն է։ Վերջը պաշնովեցին, կամ կփորձեն արհեստականորեն պաշնովել մեր աշխարհը։ Մենք ոյևէ չափով կհարգենք, որպեսզի ավելի դժվարության չստեղծենք կամ ընդհանուր քաղաքական վիճակի մեջ։ Բայց պետք է ճիշտ իմանանք, ջավախքի հայությունը մեր ժողովուրդն է։ Կարևոր է, որ մեր ժողովուրդը մնա ջավախքում, մնա իր հայրենիքի վրա։ Գիտենք, մենք էլ շատ ծրագրերում մասնակցեցինք ջավախքին հետ կապված, գիտենք, որ ուրիշ կազմակերպություններ կան, որ կշարունակեն շատ կարևոր ծրագրերը իրականացնել, պետք է պնդացնենք, ուժեղացնենք մեր քյուրի տնտեսական աշխատանքները ջավախքին հետ կապված, որպեսզի երիտասարդությունը ավելի շատ կապված լինի հողի հայրենիքի հետ։ Այդ քյուրի տնտեսական ծրագրերը պետք է շատանան ջավախքին հետ կապված, ինչպես որ Սյունիքի հետ կապված, ամեն դեպի հետ կապված։ Նորին գսեմ ձեզի եւ մասնավորապես գողեմ իմ ցայնս Սյունիքի ժողովրդին։ Ինչ որ հիմա կգծեն, կպաշնվեն մեր քյուրերը տարբեր մասերով եւ այլն, այդ ամեն ինչ անօրինական է։ Իմացեք, անօրինական է երկու ձեւով։ Առաջին, որ դուք բնիկ Սյունիքցի եք եւ դուք ձեր քյուրը, ձեր սարերն են, որ կփորձեն բաժնվել, եւ սա լրիվ անօրինական է, եւ նորեն գսեմ միջազգային իրավունքների կողմեն, մագի կողմեն անօրինական է։ Երկրորդ, որովհետեւ ձեր պետականությունը, Սյունիքի, որ Հայաստան պետության մեջ մաս կկազմի, ձեր պետականությունը չի սկսի Սյունիքով եւ չի վերջանա Սյունիքով, ավելի մեր ասենքե արևելյան կողմեն մեր տարածքները ավելի մեծ են։ Հիմա անշուշտ կա եւ նշված է Սևրի տաշնակրի մեջ, որ օդված 92-ը, որ պետք է պայմանավորվենք մեր սահմանները, արևելյան սահմանները, Ադրբեջանի կողմեն եւ հուսիսային սահմանները Վրաստանի կողմեն։ Այո, պետք է պայմանավորվենք։ Հիմա Վրաստանը ամիջավես պատերազմը չի հայտարարեց մեր ժողովրդին այդ սահմանները տեղափոխելու համար իրենց կողմեն, ասենք թե մինչև Արաֆայի մասերու վրա։ Ադրբեջանը այդպես հայտարարեց պատերազմը ուղղակի մեր ժողովրդի հանդեպ, այդ հարցը լուծված չի լուծվելու այդպես։ Հիմա նորեն պետք է ճիշտ հասկանանք, որ մեր ինչ որ կապված է Հայաստան պետականության հետ, Արևմտյան Հայաստանը, առանց Արևմտյան Հայաստանը, մենք չենք ընդունում ոևէ փաստաթուղթ, ստորագրված ոևէ քաղաքական ուժի կողմեն, ըստակ պետք է լինի, մենք չենք ընդունում, Արևմտյան Հայաստանը չի ընդունի։ Երկրորդը, ոևէ ժողովներ, քրնարկումներ, ուսումնասիրություններ, վերլուծությունները առանց Արևմտյան Հայաստանը կիսատ կմնան։ Սա ըստակ պետք է լինի։ Եվ երրորդը, հայերի հանդեպ ոևէ անցակործությունները ոևէ անցակործ պետությունները պետք է պատասխանան։ Այդպես չի, որ պետությունները
İşkan zenk unenan, işkan çemkiler inç unenan, İravundan irenz mezi vınaselu, mer yerexekneri spanelu. Güzeyim aysteğ işestem, vor Hautyan jamanak, 1994-ից մինչև 2020-ը, կանոնից 16-ը հետո 20-ը, մոտ ամեն օր սնայպեր, թուրքական սնայպերները կխփեին մեր զինվորները պետական քիծի վրա. Եթե աշվիկ առնենք, մոտ 300 զինվորներ գործովեցին դարվան մեջ. 26 տարվան մեջ կնեմ մոտավորապես 8,000-8,500 զինվորներ, որ սպանեցին Հաուտյան ժամանակ, այսօր ոյև է մեկը չի խոսիր այդ մասին, այդ պորոր սպանությունները անօրինական են, ոչ մեկ իրավունք չունի մեր երեխեքների մեկ մաս կաշելու, նորեն գսեմ, Հայությունը ինչ կուզե տոմը դասե, բայց Հարեմեդյան Հայաստանի Հայությունը պիտի պաշտպանե իրենց իրավունքները, մինչև որ իրականացվի և մինչև որ լուծում գտնվի այդ բոլոր անձնակազմություններով դիմաց. Հայության մեջ կա տարբեր հայկական, տարբեր ուժեր, քաղաքական ուժեր, որ կփորձեն ամեն ինչ ըներ, որպեսզի Հայությունը իր զավակները չգտնվի, մեր վիճակը խառնվի, մեր իրավունքները չիմանանք, մեր հայրիկը ուր է, մեր մայրիկը ուր է չիմանանք. Ադոր համար, ինչ է կարևոր, կարևոր է, որ գա պետություն մեր մեջ, Արմենիան Հայաստանի մասին է խոսքը, որ այդ արժեքները կպաշտպանի, և մենք իմացեք, բոլոր մյուս պետություններ ունեն, բայց մենք գտնանք լավ հարաբերությունները ունենալ, որովհետև ոյևէ մասով այդ բոլոր պետությունները օգնեցին, որպեսի Հայաստան պետության ճանաչմանը ստանա Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, ցեղասպանության են հետո, բայց նորեն գան մի քանի ուրիշ պետություններ, որ մեծ թիվ չեն, որ կշաունակեն բոլոր անձնակազմությունները մեր ժողովրդի անդեմ, որպեսի մեր իրավունքները չկրտնանք իրականացնել. Այդ պետությունները, այդ անձնակազմ պետությունները ունին տարբեր թիկունք և ունին տարբեր ժողեր, քաղաքական ուժեր ունին, որ մեր մեջ կաշխատին, որպեսի Հայությունը իր զավակը չգտնվի։ Պարոն Աբրահամյան, անշուշտ աշխարհի տարբեր անկյուններից մարդիկ կլինեն, ովքեր կուզենան աշխատել հանուն Արևմտյան Հայաստանի, արդյոք բաց եք համագործակցության համար։ Նայեցեք, իրական մեզի համար ամբողջ Հայությունը Արևմտյան Հայաստանի զավակներն են, ամբողջ Հայությունը, անոնք որ կուզեն Արևմտյան Հայաստանի քաղաքացի լինեն, շատ հեշտ է գնան թիմել քաղաքացություն և անմիջապես ստանան, անոնք որ գհարգեն մեր սահմանադրությունը և գհարգեն մեր պետականությունը, անմիջապես մենք կգնանք համագործակցել, անոնք որ կուզեն վնասել մեզի և մենք այդպես քաղաքական ուժեր կան, որ կփորձեն վնասել մեզի և շատ արվածներով, սարտանքներով փորձեցին դարիների վրա վնասել մեզի, մենք պին պայեցինք մեզի, ուժեղ պայեցինք մեզի և գաբացուցեցինք աշխարհի դիմաց, որ Արևմտյան Հայաստանի համակարգը այդպես բան չէ, որ կարողեց մի քանի օրվան մեջ վնասել էշտ սևով, պիտի Արևմտյան Հայաստանի համակարգը վնասելու համար պիտի շատ չընդտապես, որովհետև մի մոռանաք, Արևմտյան Հայաստանի Հայությունը, այսօրվան Հայությունը ցեղասպանության փրկված հայերն են, որ
շատ դժվար ճանապարհները անցել են, փորձերը շատ են, դիմադրությունը ուժեղ է մեր մոտ Արևմտյան Հայաստանի հայության համար, դիմադրությունը շատ-շատ ուժեղ է, և մենք ունենք բավական տարբեր մակարդակներ, տարբեր ճանապարհներ մեզի ամիջապես վերագայնել, ուժեղացնել և շարունակել այդպեսով Արևմտյան Հայաստանի իրավունքները պաշտպանելու։ Էշտ չի բիդելա մեր դեմը գրվելու համար։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար, իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Արմենակ Աբրահամյանի հետ, կհանդիպենք։